Ազգային ժողովի մեծարգու նախագահ, ազգային ժողովի հարգելի նախագահություն, հարգելի պատգամավորներ, սիրելի հայրենակիցներ, նախ ուզում եմ անդրադառնալ այս ամբիոնից հնչած մուննատների և հեգնանքների թեմային և ուզում եմ ասել միանշանակ, որ եթե իմ խոսքում որևէ մեկը մուննատ կամ հեգնանք է զգացել կամ զգացել է մուննանթի ենթարկված կամ հեգրանքի, ես միանգամից ասեմ ներողություն եմ խնդրում և համարում եմ, որ նման հարաբերությունները նոր Հայաստանում տեղ չունեն, մյուս կողմից ուզում եմ ասել, որ կարծում եմ, որ դա նաև ինչ-որ տեղ սխալ մեկնաբանության արդյունք է, որովհետև ես սիրում եմ իմ խոսքը կառուցել ամբողջական, լիարժեք և լիաթոք, և եթե այսօրվա իմ խոսքում և հետագայում ինչ-որ մեկը այդպիսի տպավորություն կստանա, թե ես ինչ-որ մեկի վրա մուննաթ եմ գալիս կամ ինչ-որ մեկին հեգնում եմ, միանգամից ասեմ, որ դա սխալ տպավորություն է։ Հաջորդը ես ուզում եմ խոսել մեր նորընտիր 7-րդ գումարման ազգային ժողովի մասին և միանգամից արձանագրեմ, որ համարում եմ սա նոր որակի խորհրդարան և այս երեք օրվա քննարկումները դա ցույց տվեցին։ Ուզում եմ հիշեցնել, որ երկար տարիներ սա նաև նույնպես մեր երկրի անլուծելի թվացող հարցերի շարքում ա եղել և կարող ենք արձանագրել, որ այս խնդիրը լուծված է և մենք իսկապես ունենք նոր որակի խորհրդարան այն պարագայում, երբ ես շատ ներկաների ճանաչելով կարող եմ ասել, որ այստեղ արձանագրվել է, արտահայտվել է հնարավոր պոտենցիալի, ինտելեկտուալ պոտենցիալի մի փոքր մասը միայն, և ես համոզված եմ, որ այդ պոտենցիալը նոր դրսևորումներ կունենա, և հույս ունեմ, որ դա նույնպիսի որակների կբերի մեր նոր օրենսդրության մեջ։ Եվ այնուամենայնիվ վերջին երեք օրվա քննարկումները համարում եմ խիստ հաջողված, որովհետև իրականում տեղի ունեցավ շատ լուրջ գաղափարական բանավեճ, շատ լուրջ գաղափարական բախում։ Եթե պատկերավոր ասեմ, այստեղ երկու մտածողության բախում էր, երկու խումբ մարդկանց բախում կամ երկու մտածելակերպի բախում։ Պատկերավոր ասած, մի մասը այստեղ ներկայացնում էին այն տեղեկատվությունը, որ իրենք ստացել են իրենց կարդացած գրքերից, իսկ մյուս մասը խոսում էին այն մասին, որ իրենք պատրաստվում են նոր գիրք գրել։ Մի մասը խոսում էին այն պատմության մասին, որը իրենց հայտնի է, մյուս մասը խոսում էին այն պատմության մասին, որ իրենք պատրաստվում են ստեղծել։ Եվ կառավարության ծրագրի տեքստի քննարկման արդյունքում այդպես էլ մեջ չբերվեց նրա թերևս ամենակարևոր հատվածը, որտեղ ասվում է. կառավարության սույն ծրագրի գաղափարական հիմքը «Իմ քայլը դաշինքի» նախընտրական ծրագիրն է, որը 2018 թվականի դեկտեմբերի 9-ի արտահերթ խորհրդարանական ընտրություններում ստացել է ընտրողների բացարձակ մեծամասնության քվեն, վստահության քվեն։ Բացարձակ մեծամասնության վստահության քվեն։ Կառավարությունը վճռական է «Իմ քայլը» խորհրդարանական խմբակցության, խորհրդարանական այլ ուժերի, քաղաքացիական հասարակության, հանրության հետ համագործակցության և երկխոսության միջոցով Հայաստանի Հանրապետությունում իրականացնել տնտեսական հեղափոխություն։ Ինչ է գրված ի վերջո, այդ ինչ գաղափարական հենք է, ինչ է գրված ի վերջո «Իմ քայլը» դաշինքի նախընտրական ծրագրում, որ պիտի դառնա տնտեսական հեղափոխության գաղափարական հենքը։ Իսկ գրված է այն, ինչ գրված էր դեռ 2013 թվականին, մեջբերում ենք։ Մենք համոզված ենք, որ անհատի վերափոխումը հանրային վերափոխման կարևորագույն գործոն է։ Յուրաքանչյուր ոք կարող է սկսել հանրային վերափոխման գործընթաց, այդ նպատակին միտված կարևորագույն անելիքներից մեկը համարելով սեփական անձի վերափոխումը։
յուրաքանչյուր քաղաքացի սեփական անձի զարգացումը, հմտությունների, գիտելիքների, իմացության ձեռքբերումն ու կատարելագործումը պետք է դիտարկի իբրև հարային բարեփոխումների զարգացման կարևորագույն բաղադրիչ։ Պետությունը պետք է առաջեշտ միջավայր եւ մտնոլորտ ձևավորի նման վերափոխումներին նպաստելու համար։ Ասա է ամբողջ գաղափարախոսությունը։ Եվ երբ որ մեր հարգելի պատգամավորներն ասում են, բա ի՞նչ պետք է անի պետությունը, բա ի՞նչ պետք է անի պետությունը, ահա թե ի՞նչ պետք է անի պետությունը։ Պետությունը պետք է անհրաժեշտ միջավայր, ոչ թե պետություն, այլ կառավարությունը, պետությունը պետք է անհրաժեշտ միջավայր եւ մտնոլորտ ձևավորի նման վերափոխումներին նպաստելու համար։ Հաջորդ գաղափարական թեզը. անհատական ջանքը քաղաքական տնտեսական մարդու իրավունքների բնագավառում եւ հանրային կյանքի մյուս ոլորտներում զարգացման կարեւոր գործոն է։ Անհատի զարգացման ուղղության պետության հիմնական գործառույթը քաղաքացիների ստեղծարար ընդունակությունների զարգացման եւ իրացման համար հնարավորություններ ստեղծելն է հանրային կյանքի բոլոր բնագավառներում՝ գիտություն, մշակույթ, սպորտ, կրթություն, քաղաքականություն, տնտեսություն եւ այլն։ Ըստ այդմ օրենքով չարգելված ցանկացած գործունեություն լինելու է հարամատչելի, յուրաքանչյուր ոք սոցիալական, գիտական, քաղաքական դիրքին արժանանալու է օբյեկտիվ ստեղծարար ընդունակությունների իրացման։ Երբ 2006 թվականին ես մտել եմ քաղաքական գործունեության դաշտ, նախ ինքս ինձ հետ եմ ունեցել խոսակցություն, ապա եւ այդ խոսակցությունը ունեցել եմ հանրության հետ։ Ինչու եմ ես մտել քաղաքական դաշտ եւ քաղաքական գործունեության ասպարես եւ ինչ եմ ես ինձ ասել։ Ես ինձ ասել եմ, որ Հայաստանի հանրապետության ապագան կախված է մեկ մարդուց եւ այդ մեկ մարդը ես եմ, եւ ես դուրս եմ եկել հրապարակ եւ իմ առաջին հրապարական ելույթներում ասել եմ, որ Հայաստանի յուրաքանչյուր քաղաքացու կոչ եմ անում, որ ինքը իրեն ասի, Հայաստանի Հանրապետության ապագան կախված է մեկ մարդուց, եւ այդ մեկ մարդը ես եմ։ Եվ հետագայում, արդեն երբ որ ես նախաբանը դրված էր, իմ ողջ քաղաքական գործունեության ընթացքում, սկսած 2006 թվականից ես ամեն քաղաքացու ասել եմ, Հայաստանի ապագան կախված է մեկ մարդուց, եւ այդ մեկ մարդը դու ես։ Եվ 2018 թվականին սա եղել է այն բանաձևը, որում Հայաստանի Հանրապետությունում տեղի է ունեցել փոփոխություն, քաղաքական փոփոխություն։ Եվ մենք հիմա ի՞նչ ենք ասում այս փուլում, տնտեսական հեղափոխության փուլում։ Մենք ասում ենք շատ պարզ մի բան, որ կառավարությունը ունի պատասխանատվության եւ անելիքի իր բաժինը, բայց յուրաքանչյուր քաղաքացի ունի պատասխանատվության եւ անելիքի իր բաժինը։ Կառավարությունը եւ անձամբ վարչապետինն է թիվ 1, թիվ 2, թիվ 3, թիվ 4, թիվ 100 պատասխանատվությունը, բայց 101-ը, 103-ը, 104-ը պատկանում է քաղաքացուն։ Եվ մենք ի՞նչ ենք ասում։ Ասում ենք հնարավոր չի աղքատություն հաղթահարել առանց աշխատանքի։ Հնարավոր չի։ Հնարավոր չի որևէ բան փոխել առանց աշխատանքի։ Հնարավոր չի որևէ բան ստեղծել առանց աշխատանքի։ Եվ սրանի պատասխան մեզ ասում են, քաղաքացին հավատում է կառավարությանը, վարչապետին, բայց քաղաքացին կարող է ոնց որ չի հավատում իր ապագային։ Սա եղել է հաջորդ խնդիրը, որով հաջորդ բանաձևը, որով Հայաստանում արվել է հեղափոխություն։ Այն որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին բոլոր քաղաքական գործիչներին, ինձ, ձեզ, բոլորին համարում էր ծախված եւ ասում էր, որ ոչ մեկին չի հավատում։ Մենք ասում ենք, պետք չի, որ դուք մեզ հավատաք, պետք է, որ դուք ձեզ հավատաք։ Եվ եթե Հայաստանի Հանրապետության կառավարությունը, այս կառավարությունը ձևավորվել է ոչ թե նրա համար, որ քաղաքացին հավատացել է ինձ կամ որևէ մեկին, այլ հավատացել է ինքը իրեն, եւ հետեւաբար մեր կառավարության գոյությունը Հայաստանի Հանրապետությունում նշանակում է Հայաստանի Հանրապետության քաղաքացու հավատը եւ վստահությունը ինքը իր եւ իր ապագայի նկատմամբ։ Մեր կառավարությունը ընդամենը այդ հավատի սիմվոլն է, ընդամենը այդ հավատի արտահայտությունն է։
Եվ մենք մեր առաքելությունը համարում ենք, որ քաղաքացին ինքը իրեն հավատա տնտեսության մեջ, քաղաքականության մեջ, գիտության մեջ, ինքը իրեն հավատա իր դարդերը ոտատակ տալու մեջ, իր խեղճությունը հաղթահարելու մեջ։ Եվ մեզ ասում են, դուք պատասխանատվությունը քաղաքացու վրա եք գցում։ Ասում են, ամեն մարդ չի կարա բիզնեսով զբաղվի։ Այստեղ է, որ բախվում է հին և յոր նոր մտածողությունը։ Այդ բիզնեսով մենակ առանձնահատուկ մարդիկ կարան, ովքեր ունեն դաբրոներ, ովքեր ունեն աղբեր, աղբոր, աղբեր, աղբոր, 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 աղբեր, կիլերներ, մաֆիոզ կապեր, ոնց կարա ամեն քաղաքացի զբաղվի բիզնեսով։ Ամեն քաղաքացին չի կարող ՀԴՄ պահանջել, չի կարող ամեն քաղաքացի, որտեղ քաղաքացին ո՞վ է, որ ՀԴՄ պահանջի։ Եվ այ վարչապետը, այ կառավարությունը, այ կառավարության ծրագիր, եւ դուք ուզում եք ասել, որ դեմ եք սուպեր վարչապետական համակարգի, եւ երեք օր դուք քարոզում եք, որ այս երկիրը պետք է լինի սուպեր վարչապետ, ոչ մեկ ոչ մի բան չի կարող անել, այ կլինի վարչապետ, կլինի կառավարություն, մեղրը կարտահանի, փեթակը տեղից տեղ կտեղափոխի, կարմրախայտի հարցը կլուծի, բոլոր հարցերը կլուծի, ով ինչ արտահանի, ով ինչ արտադրի, այդ է երկիրը, թե չի, ինչ եք եկել, ու դուք ասում եք, որ սուպեր վարչապետական համակարգին դեմ եք։ Հիմա էլ ասում են, որ ինչ եմ ես ասում, ասում եմ, աղքատությունը գլուխներում է, ոմանց լրատվամիջոցում վերնագիրը դառնում, աղքատ ես ինքդ մեղավոր, աղքատը, ոնց է, աղքատը, եթե աղքատ ես, մեղավոր ես։ Ասում եմ, աղքատությունը մեր գլուխներում է։ Ես ասում եմ, որպես մի մարդ, որ այդ ամբողջ ճամփեն ծերի ծեր անցել է։ Ես ասում եմ, մի մարդ, որը 1991 թվականին, երբ որ Երևանի պետական համալսարանի ուսանող է դառել, իր ընտանիքի վիճակի չի եղել իր ուսման վարձը վճարի։ Եվ ես ասում եմ, այո, աղքատությունը մեր գլուխներում է, եւ ես ասում եմ, որպես մի մարդ, որ իմ գլխում հաղթահարել եմ, իմ գլխում հաղթահարել եմ, թե ինչ հասկացել եմ, թե ինչ նշանակում քաղաքացի։ Ու հետո էլ գալիս ասում են, որ այս կառավարությունը ոնց որ թե ուզում է հին իշխանության վրա գցի ամբողջ բեռը։ Ու հիմա էլ գալիս են ասում են, որ եւ ըստ էության հնարավոր է բացահայտում են իրենց հիմնական առաքելությունը, ասենց սոուսով։ Դե հա մի ժամանակ Սերժ Սարգսյանին էին մեղադրում, հիմա Նիկոլ Փաշինյանին էին մեղադրում, այնը հետո Լևոն Տեր-Պետրոսյանին, հետո Ռոբերտ Քոչարյանին, հիմա Նիկոլ Փաշինյան։ Հա դեն ոչ Նիկոլ Փաշինյանն է մեղավոր, ոչ Սերժ Սարգսյանը, ոչ Ռոբերտ Քոչարյանը, հասկացաք, չէ՞։ Հիմնական նախադասությունը ինչ՞ից։ Սերժ Սարգսյանը մեղավոր չի, Ռոբերտ Քոչարյանն էլ չի մեղավոր։ Ոնց որ մեղավոր չի այսօրվա կառավարությունը, հեսա բացահայտվեց հիմնական առաքելությունը, թե ես ինչի մասին են ես մարդիկ խոսում։ Հիմա եթե ասեմ ձեզ, պարզ չի, թե Սերժ Սարգսյան ինչով է մեղավոր։ Մեղավորը նրա համար, որ այո, ասում էր, ամեն մարդ չի կարա բիզնես անի, ով կգա կզի, կմուծվի, այն է բիզնես կանի, դրանում է մեղավոր։ Որ ախպերը ամենտեղ 50% փայեր մտած, այդ դրանում է մեղավոր։ Ու չփորձեք հանկարծ մյուս անգամ ինձ եւ իրենց դնել նույն հարթության վրա, ձեզ ու իրենց դրեք նույն հարթության վրա, որովհետեւ դուք 2018-ին էլ եք նույն բանն ասում, ի՞նչ կապ ունի Սերժ, մենք անձերի դեմ չենք պայքարում, մենք ո՞նց կարանք անձերի դեմ պայքարենք, այ գնանք փոխնախարարի պաշտոններ ստանանք, ներսից կամանց կառուցենք։ Հիմա եկել են ասում են բան, դարել են հեղափոխության հիմնական բանը, այդ արբիտրաժը, ով է հավատում, ով չի հավատում, իրանք է հեղափոխական հավատարքնիչն են։ Մեկ էլ ասում են, հեղափոխություն չի եղել, հլը մեր դեմները դու կողքերը նայեք, բա որ հեղափոխություն չի եղել, դուք 18% ինչ գործ ունեք ստեր նստած։ Ձեզ համար իհարկե հեղափոխություն չի եղել, որովհետև որտեղ ձեր քաղաքական բովանդակությունը առաջ է ստեղծվում, հիմա նույն տեղը ստեղծվում է, իհարկե չի եղել,
խոսում եք արտաքին քաղաքականության, անկախ քաղաքականության, Հայաստանի ինքնության ու բանի մասին։ Ու ձեր հիմնարկի դեմը տնգում եք Հայաստանի, Միացյալ Նահանգների ու Եվրամիության դրոշը։ Մեզ էլ խորհուրդ եք տալիս, որ պետք է արտաքին քաղաքականությունը հավասարակշռել։ Բա Ռուսաստանի դրոշը քիչ է կախել հավասարակշռելու մասին, էլ չեմ ասում Վատիկանի դրոշը։ Մենք չենք եկել մեր ժողովրդին խաբելու։ Ու չենք պատրաստվում մեր ժողովրդին խաբելու։ Այդ է հին մտածողությունը, որ ժողովուրդ ջան, դուք չեք կարա անեք, բիզնես չեք կարա անեք, ՀԴՄ-ը մի պահանջեք, աշխատելու մասին մի մտածեք, պարկեք հանգիստ ձեր դիվաններին, այսա կգա ընտրությունը, բրինձը կբերենք, ձեթը կբերենք, պեսոկը կբերենք, 5000 դրամ էլ վրից կտանք, քեֆ արեք, քեֆ արեք ժողովուրդ ջան, այսա կյանքը, թե չէ, եկել է կառավարությունը, ասում է պետք է աշխատել, արա ես ինչ ա կատարվում, հա մենք սրա համար ենք հեղափոխություն արել։ Հիմա էլ ասում են թվերը չկա։ 4 ժամ ելույթ են ունենում, ասում են թիվ չկա։ Այնտեղ որտեղ թիվ կա, ասում են, ոնց էս ինչ թիվ է գրել, որ երեխաներ 70% պիտի մանկապարտեզ գնան։ Ահա, այստեղ մի բան կա, ուրեմն դուք ուզում եք դպրոցները փակեք։ Ուրեմն ուզում եք համայնքները էլի ավելի խոշորացնեք, որովհետև էս ինչ թիվ է գրել այստեղ։ Գրիվ են անում, ասում են թիվ չկա, թիվ չկա, թիվ չկա, հետո ասում են, ահա, հակահեղափոխականները վսյոժը 5% լավ թիվ չեն գրել։ Ընդեղ որտեղ թիվը լավն ասում են, իրատեսական չէ, ես ինչ կենացային թիվ եք գրել։ Ընդեղ որտեղ թիվ չկա, ասում են, ես ինչ խայտառակություն ա, իսկ Կիկոսի մահիկ վարկածի մասին չեմ խոսում, տեղական ինքնակառավարման մարմինների մասին բան չկա, սա նշանակում է, որ տեղական ինքնակառավարումը Հայաստանում մեռնում է եւ նոր սպառնալիքի ներքո է, всё փակվան տեղական ինքնակառավարման, մի տարի առաջ էլ ասում են Հայաստանում բռնապետական կարգեր է հաստատվում, բռնապետական, անձի պաշտամունք, բռնապետական համակարգ, անձի պաշտամունք, ես ու ինչ-որ չեմ խոսում, ուր անձի պաշտամունքը, ուր է բռնապետական համակարգը։ Մի հատ էլ բան, տղայական բան, ձեր ոստիկանության ասում են պետին ասին լակոտ դուք չպաշտպանեցիր, հա, ոհմակը պետք է հարցակվեր, ոհմակը պետք է հարց, պետք է պատյեզներում ծեծեին, պետք է իրիկունները ընտանիքի անդամներին զանգեին, տերորի ենթարկեին,